գյուղը հիմնական խնդիրներից սեմք է, ճանապարհներն է, դպրոցների հարցն է, դե այսինքն դուք եկաք Վարտախբուդից մինչև մեր գյուղը 30 կիլոմետր է։ Ճիշտ է, կառավարությունը որոշել է, բայց 30 կիլոմետր երեխային Մուսալյան գյուղ են, պես են իմացել տեղափոխել։ 30 կիլոմետր առաջ դասանի երեխային հնարավոր չէ տանել, տիրեղնել, վերջում սաքսոնություն, գիտեք, առաջ դասանի երեխան։ Եթե մեծ ինչ-որ բան հնարավոր է, բայց փոքրին հնարավոր չէ։ Մեր ասած ցանկությունը, չգիտեմ, նվազել գոնե այդ փոքրների, այստեղ ինչ-որ մի մեկ գյուղը, որ մեծ է, որ դպրոցը հարմար է, գոնե այդտեղ տեղավորեն, ինչ-որ մոտիկ եղնիշ։ Ինչ-որ մեծ ձևում կնան տանեին բերեն։ Այդտեղ մերն ու Զորաշենը իրար հետ միացյալ են, այսինքն մեր տարականն է, այսինքն դպրոցն է։ Այդպես է եղել։ Ես էլ դաժե որ գնացել եմ գնացել, այստեղ մերն էլ եղել տարականը, դե մեծ եղել է Զորաշեն կենտրոնը։ Այդպես նա եղել։ Միշտ այդպես նա եղել, երկրաշարժ դե այդպես նա եղել։ Գազաֆիկացում չկա, չէ՞։ Չէ, չկա գազաֆիկացում չկա։ Մերը հիմնական անասնապահությունն է, հիմնականը դե խոտ է, քաղենք ցանց որոշ որտեղ հարթավայր է ցանենք, այստեղ հիմնական անասնապահությունն էլ սովորական խոտով։ Հա, իսկ արտագաղթի խնդիր, օրինակ, այն մյուս գյուղերում կան։ Որ ասեմ, մեր գյուղում արտագաղթ չկա։ Այդպես է, այսինքն մեծերը, որոնք մեծենան, ասենք ոսկի տուներ, տներ կա, մի դռները փակ է, կմահանան, ասենք ժառանգները շուտ են գնացել։ Որ ասենք հիմնական, ասենք արտագաղթ, որ կփակվի, քերթ այդպես համարյա թե չկա։ Ճիշտ է, գյուղը փոքր է, 37 տուն էր, մնացել է 20 տուն։ Իսկ երիտասարդները, երիտասարդություն ունեք գյուղում, ինչով են զբաղվում։ Ունենք, ամենացավոտ կողմն է մեր երիտասարդների։ Տես խնդակը, չէ, երկու հատ տղա ունի, երկուսն ամուսնացել, կարիք ունին, չկա աղջիկներ, մնացել են այդպես։ Գիտեմ, կնապադայ այդ դատուցավից արտագաղթեն թողնում երթան։ Հա։ Թե չէ, լավ է, վատ չէ, կա գյուղի երիտասարդներ։ Հիմնականում տղաներ են, հիմնականում, որոնք սաղն է պատկերացրու անամուսնան են մնացել։ Այդ հասնում է լուծվի լավ կերպ, մի տեսնի։ Պես է, այսօր գյուղացին չի ուզե գյուղը մնա, գյուղի աղջիկը, քաղաքի աղջիկը գյուղում կա, չի գա։ Չի գա։ Իսկ ճանապարհի հարցը երբևիցե բարձրացվել է։ Շատ ենք բարձրացրել, շատ-շատ ենք բարձրացրել, բայց դե տեղը հեռու է, Ինչ են չգիտեմ։ պատճառաբանում։ Պատճառը չգիտեմ ինչ են պատճառաբանում։ Այսինքն Դե երևի խառը ֆինանսի հարց է, երևի դե հեռու է դորից է, երևի ասենք բնակչությունը քիչ է դորից է, բայց մեր թեթե հույս եմ կա, այս Թշկանի ջրվեժն որ կա, կրնա ինչ որ մի տուրիստական ինչ որ մի բան են հիմնադրեն, մեծացնեն բանեն, կրնա պատի այդ պատճառով եղնի, բայց խոսքել են տեսել, եթե երեխան տեղափոխեն, ասենք խոսքի ուրիշ դպրոցներ, դե անպայման ճանապարհների հարցը կարգավորած է, այսինքն երեխան պիտի նորմալ ճանապարհով երթա։ Կրամ ասեմ, որ եթե դպրոցներն տեղափոխեցին ուրիշ տեղ, սա էս գյուղը փակի պրծի։ Վերջ։ Всё։ Էն մի դպրոցն է, գիտես, աղջիկո ջան, այստեղ մի երկու հոգի կաշխատեն, այդ երեխուն արդեն չեմ պատկերացնում, որ առանց դպրոց կարելի է ասել, որ դպրոցը փակենք, գյուղն է փակենք։ Արդեն հելած երեխեն է, կուզեմ մանկապարտեզ, ունենք մանկապարտեզ, ասում պար։ Լավ էր։ Նոր ծնունդ արդեն սա կուզե, որ պարի դասատու, պարի ինչ որ մի հատ սպորտ զալ ունենան, բան, էդի չկա, էդի արդեն չկա։ Երիտասարդությունն էլ մեն որ կսե, տան, ես երկու հատ տղա ունեմ, երկուսն էլ քանի տեղ զարկի, իսկ կսե չէ, որ գյուղը չենք ուզել։ Մեկը դուք եթե աղջիկ ունենայիք, ստեղ հարց կտայիք։ Կամ դուք ստեղ հարց կուկայիք։ Հարցը ձեզ տամ։ Դժվար Եթե սիրեի, Եթե համար սիրեի։ տարբերություն չկա։ Հաջորդները այդ մենակ ստեղ որ մնացել են, էս արդեն էս 50, 70 տարեկանները, բայց եթե ջրի խաթր են մնացել, էս ջուրն որ յոլա չկա ստեղ, մենք մեր ձեռով տանջվենք, չարչրվենք, սարքենք։ Երեկ էս վաղ տերգսով ջուրն էր սառը, դպրոցի ջուր կհալեցնենք։ Երեկ էս վաղ, բուկվալը։ Այսինքն այդ խնդիրն էլ կա, հա, որ անդադ կսառի, Հա, նորմալ հա, է։ մոմենտ տակ սառի, դե։ Հա, դե ջրկրատը մոմենտով փակել են երեխաները, չեն բան, էլ սառել էր։ Դե Զուգահեռ։ այդպես Մեր չէ։ տունն էլ էր այդպես Հա։ եղել քաղաք։ Հա, դες։ Թե չէ, ապրել տեղը լավ է։ Ես որ օրինակ ինձ Գյուլեն ստի չեմ երթա նախ առաջինը։ Ես չեմ կրա երթա։ Բայց երեխեքը չի, են առաջն ասված, չես կարա ասել, գիտես ինչ է, գյուղից երեխեք գնացել են։ Այնպես իմ ընկերոջս երեխեքը գնացել են, այնտեղ քաղաք կապրեն։ Բացես հեռախոսը, երեխեն լավ պարի տեղ է, լավ սպորտսմեն է, ինչ որ մի բանով զբաղ է։ Էս երեխեն առավոտ գելնի թրիկ, իրգունը գելնի թրիկ, ցերեկվան թրիկ։ Վերջ։ Գոմ, դոմ, գոմ, դոմ ու վերջ։ Ուրիշ որ Արտագաղթը բան։ դրա պատճառով է։ Էդո, թե մեծ մասամբ դրա համար էլի։ Մեկ չոր ճամպեկը լավ եղնի ճամպեկը։ Ստեղից դաժե կարել է տանել էլ Լեննական, էլ սադիկ, կամ երթալ այնտեղ աշխատել գա։ Այսօր մարդիկ ստիպված թողնենք երթան խոպանները։ Հա, ճանապարհներն են, չէ՞։ Ճանապարհները։ Հիմի ձունն է գարուն որ կբացի, չէ, դե ավտոստեղ սարք երթաս քաղաք, սարքես որ դառնաս ետ Էս ավտոյի տերն էլ էստեղ տա խոսքի 50,000 ավտոյի վարձ, ասֆալտի վրա քշվող ավտոն է 50,000 տա։ Մի հատ եմ ես լադոկների մեջ գնացի, դե կար ավտո դեշտա բան, ինչ կսեն։ Ռեմոնտ։ Ռեմոնտի տա։ Այ դիգե մեծ մասամբ ճամփեկի վիճակն է վատ։ Թե չի ինչը մակուրոտ, սիրուն, հավեստ կուկա, էս սարը, էս քարմարդ թողնենք, սա թողնենք, երթանք ստեղ ով դիմնա վերջը։ Ասա ախպեր ջան։ Հեչ մարդ չէ։ Այ անասնապահությունը մի քսեն էլ ձեռնտու չէ, այսինքն մարդիկ գյուղերում անասունը չեն ուզել պահեն։ Էդ էլ է խնդիրը։ Շատ զարգացածներն են այդպես։ Միակ եկամուտը դե անասունն է։ Եկամտաբեր է։ Եկամուտ է, բե ինչ է։ Մենակ այս կողմերը 5-6 ամիս մենակ ձմեռ, այսինքն անասունը ձմեռան պայմաններում Կուտաս խոտ է, հերիք չեն է խոտ կառնես, կա 10 պարտ կա դռնից կառնի կեշտա։ Քաղաքցին էլի 6-րդ հարկի դիշնի ներքի եթե ջեդո փող չեղավ իշտ մենոր, ասֆալտ կրձե։ Չէ, չկա։ Կամ էլ դեսօր ընձի ու քեզի խապե։ Ճանապարհների հարցն է, չեմ կարգավորվելու խնդիր, թեմա կա, որ դպրոցներն են ուզում տեղափոխել այդ խնդիրը երիտասարդության հաստեղ բնակեցնելու պահելու համար, որը հնարավոր է չլուծվի, եթե դպրոցները տեղափոխվեն, բոլոր երիտասարդ ընտանիքները տեղափոխվեն այնպես, թեկուզ մայրաքաղաք, թեկուզ քաղաք Գյումրի, չգիտեմ, ես իմ որտեղ բարեկեցիկ է, այնտեղ էլ ցանկանում են երիտասարդները բնակվել։ Տրանսպորտը դե ցանկացած բնական ընտանիք կա, որ երկու մեքենա ունեն, այդ խնդիր չէ։ Տրանսպորտը կլուծվի, ճանապարհներն են, չեմ, ձմեռը ոչինչ, միշտ ոչ թե ոչինչ, խնդիր չկա, միշտ բաց են, բայց գարնանը խորտուբորտը ճանապարհները շատ են, էլի մեքենաների համար փչանում են, ես իմ, դա խնդիր է։ Բայց ասֆալտապատ գիտենք, որ չի լինի, ցանկանում ենք, որ լինի, որ բնակիչները բնակվեն, մնան էլի ստեղ։ Երիտասարդները մեծ մասամբ մեքենաները թանկարժեք մեքենաներ են, իրենց համար խնդիր է փչանալու, նորից վերանորոգելու, դե դետալները թանկ են, հիմնականում այդ խնդիրները առաջանում են։ Թե չէ տրանսպորտ ունեն բոլորն էլ։ Դե ծերերը մեծ մասամբ ընտանիքներ կան, որ ծերերով են բնակեցված, երկու հոգի, մի հոգի, դրանք տարեկից ելնելով մահանում են, բնակարանները քչանում են, երիտասարդները ցանկանում են երեխաներին տանել, ավելի լավ դաստիարակություն, կրթություն ստանալ, ամեն ինչից հետ չընկնեն էլ, իրենք զարգացնեն իրանց երեխեքին դարաշրջանին համապատասխան էլ։